Ale to je to, že na jedné je zimu točila pamětka, že všichni se je pás a tady pomůcí nám vybral kryška, já jsem věděla. A na mě dajní podle kryška, že patěla mám mě, no to mám je zhájící mě, ale a to je vždy kalky, já mám to, kámi mě dá většinu, že mě dává se. Míč, šalna, že je to, sám kámi já mě dát na to, Աջ սրունքի զույգ ոսպերի վերին երորդականների բաս բազմավեկոր կոտրվածքներ։ Նա դա ստացել է 2016 թվականի հունիսի 26-ին գիշերը ժամը 1-ի սահմաններում։ Նրան բուժողություն ցուցաբերվել է շուտ 2 ժամ հետո, շտապողությունով նրան տեղափոխել են Էրեբունի բժշկական կենտրոն, սակայն նույն օրը վիրահատություն չի իրականացվել։ Պարզապես որոշ բեկորներ են ներառվել և միջ օրս որևէ վիրահատություն չի եղել, նշեցի նիավիճակը ծանր է։ Նույն օրը նշված ժամանակակում նա կաղանավորվել է, գտնվելով Էրեբունու բժշկական կենտրոնի վերակենդանացման բաժանում։ Եվ հիմքում դրվել է, կաղանքի հիմքում դրվել է այն, որ նա կարող է գործունեությանը խոչընդոտել։ Մենք այդպես էլ չենք հասկանում, ինչպես կարող է Հովհաննես Հարությունյանը գործունեությանը խոչընդոտել այն դեպքում, երբ նա գտնվում էր վերակենդանացման բաժանում և տեղաշարժվելու հնարավորություն ծրտված գնալու հնաշարժողական համակարգի լուրջ խնդիր։ Նշեմ, որ նույն օրը նա տեղափոխվել է քրեական հիմնարկ դատապարտյալների հիվանդանոց։ վնասվածքային շոկ առաջին երկրորդ վիճակ վերքերի ԱՎՄ-ից և աջ ստորի վերջույթի կմախքային ձգումի տեղադրումից հետո ախտորոշվում։ Այսինքն ունենալով նման խնդիր Հովհաննես Հարությունյանը այն ամենայնիվ Էրեբունու բժշկական կենտրոնից դուրս է գտել և տեղափոխվել դատապարտյալների հիվանդանոց։ Էրեբունի բժշկական կենտրոնում ցանկանայի անդրադառնալ նաև այն հանգամանքին, թե Էրեբունու բժշկական կենտրոնի վերակենդանացման բաժանմունքում ինչ է տեղի ունեցել հենց հուլիսի 26-ին։ Էրեբունու բժշկական կենտրոնի վերակենդանացման բաժանմունքում Հովհաննես Հարությունյանը, նաև նա գտնվում էր ծանր վիճակում, հսկել են զինված ոստիկաններ։ Մենք դրա իմաստը վիճակում չենք հասկացել, քանի որ նա այդ պահին կալանավորված չէր և զինված ոստիկանների առկայությունը որևէ կերպ չի կարող հաստատել։ Բուժքույրը վերակենդանացման բաժանումից, որ դորել է զինված ոստիկանին դուրս գալ, նշել է, որ դուք ստերիլ չեք, Հովհաննես է պատմումից։ Զինված ոստիկանը դուրս չի եկել, Հովհաննեսը փորձել էին համոզվել, որ չի դուրս գա, փոխարենը զինված ոստիկանը Հովհաննեսին ասել է, հեսա կթիքեմ դրել։ Այսինքն նա ինչ գործում էր վերակենդանացման բաժանմունքում, որպեսզի նման արտահայտությունը աներ Հովհաննեսի նկատմամբ։ Նույն այդ ոստիկանը, որ գտնվել է վերակենդանացման բաժանմունքում, դատապարտյալների հիվանդանոց տեղափոխվող ուղեկցողների թվում է եղել։ Հովհաննես Հարությունյանը ցանկանում է նշել, թե ինչպես են տեղափոխել դատապարտյալները։